պայմանագրություն անկախ քաղաքական հայացքների, անկախ կուսակցական պատկանելությունի։ Սեպտեմբերի 21-ին Ազատության հրապարակից մեկնարկեց Անկախության համազգային երթը, որը նախաձեռնել էին Հայաստանի մի շարք ակտիվ քաղաքացիներ։ Նրանք այսպես իրենց բողոքն էին արտահայտում նախագահ Սերժ Սարգսյանի սեպտեմբերի 3-ին Մոսկվայում արած այն հայտարարության դեմ, թե Հայաստանը ցանկանում է անդամակցել Մաքսային միությանը։ Անկախության համազգային երթի մասնակիցների համոզմամբ Մաքսային միության անդամակցելը վտանգում է Հայաստանի 22-ամյա անկախությունը։ Նրանք քայլեցին հյուսիսային Մաշտոցի պողոտաներով, այնուհետև բողոքի կոչեր վանկարկելով կանգարան Բաղրամյան 26-ում նախագահական նստավայրի առջև։ Ազատ, անկախ և ինքնիշխան հանրապետություն է, ցանկացած ղեկավար, որը սակարկության առարկա կդարձնի Հայաստանի անկախությունն ու ինքնիշխանությունը, պետք է հրաժարական տա։ Hadi dur.
Ներքի, ներքի։ Նախագահական նստավայրի առջև իրենց բողոքն արտահայտելուց հետո երթի մասնակիցները վերադարձան Ազատության հրապարակ, որտեղ էլ ամփոփեցին այն։ Նկար
Կարծում եմ, որ երթն իր հիմնական մեսիջը հասցրեց, որ ոչ լեգիտիմ նախագահը ցանկացած տիպի ստորագրություն դնել արտաքին քաղաքականության գծի փոփոխություն կատարել եւ այլն չի կարող, եւ երթը հիմնական ուղղված էր հենց Հայաստանի անդամակցությանը, մաքսային միությանը, այս ամբողջ հանրությունը, որ դուք տեսնում եք, մեծի մասամբ դուրս էր եկել հենց դեմ արտահայտվելու հենց մաքսային միության անդամակցությանը։ Ինչ վերաբերում է անկախության տոնին, ապա մենք ինքներս զգում ենք, որ այսքան տարի պետություն չունենալով հանդերձ մենք ձեռք ենք բերել որոշակի անկախություն, եւ այդ անկախությունը հենց այնպես մեկիկ մահաճիկով նվիրել այլ պետության, թեկուզ եւ դա գերտերություն է, մենք չենք ցանկանում, եւ այսօր մենք հենց դա ենք ցույց տալիս։ Կարծում եմ, որ նմանատիպ ակցիաները կլինեն շարունակական, մանավանդ մաքսային միության հետ կապված։